Այսինքն կան խել այս իրավիճակը։ Ահա վարչապետի 10-րդ։ Հայաստանի Հանրապետությունը, բայց վստահ եմ ձեզ դա ընդամենը իրենց կարծիքն է, և Հայաստանի Հանրապետությունը որևէ մեկը չի կարող, անդրադառնալ եմ համարում ես միանում վարչապետի այն կարծիքին, որ բռնությունը և բռնության կոչ հերանողները անդրադառնալի են համարում, և իրենք արժանանան ինքներդ կամուսվեք, եթե այդպիսին լինեն, ոստիկանության և իրավապահականությունների կոշտ օրենքի սահմաններում միջամտություն։ Պարոն Լոսիկյան, վարչապետը հայտարարեց Սևազգեստ խմբերի հետ։ Մեկ-մեկ ես չհասկացա, ով ինչ է ասում։ Ինչ օպերատիվ տվյալներ ունեք Սևազգեստ խմբերի մասին, որոնք շրջում են քաղաքում և փորձում են շրջել և վախի մտնելով տարածել և այլն, ինչ տվյալներ ունեք, ովքեր են նրանք։ Որևէ վախենալու մտնելով չկա, որևէ վախենալու պատ չկա, մեր քաղաքացիները ապահովված են, Հայաստանի Հանրապետությունը ապահով երկրներից մեկն է, օպերատիվ տեղեկությունները հրապարակում ենթակա չի։ Ինչ փոխանցել են վարչապետի օպերատիվ օպերատիվ տեղեկությունները ենթակա չեն։ Ասաց, որ հայտնի են ուժերը, ինչ քաղաքական ուժեր են, ովքեր են դրանք, փորձում են նման ապակայունություն ստեղծել երկրում։ Մեզ համար կապ չունի, որ քաղաքական ուժում է լինի։ Բայց կարծեք վարչապետը գիտեր, դուք չգիտեք Պարոսիկան, վարչապետը կարծեք գիտեք։ Ակելիս, հիմա ես ձեզ ասում եմ, օպերատիվ տեղեկությունները ենթակա չի դրա պատճառը։ Պարոն Սիպյան, ի՞նչ տեսք ունեն, բարձրահասակ, բանայք, մարդիկ են, որ Սևազգեստ խմբերի մեջ են։ Բաբուչկան, Պարոն Սիպյան, դուք համամիտեք, որ ոստիկանությունը հեղափոխությունից հետո այդքան էլ կոշտ չի արձագանքում, ու թավշյա են ոստիկանության գործողությունները, այսինքն կոշտ արձագանքի անհրաժեշտություն կա։ Ինչ չի արել ոստիկանությունը, եթե որ դուք ուզեն այդպես նեի։ Ես չէ, որնակ վարչապետն ասում է, որ պետք է այն ոստիկանության այդ խախտումները չպիտի թավշյա լինեն այլևս։ Առանձնազրույցը ունեցել վարչապետի հետ, և այդ առանձնազրույցը կապված ես երկուսին ձեզ չեմ հրապարակում։ Բայց կոշտ են լինելու այս ու հետ ոստիկանության գործողությունը։ Ձեր գործունեությունից դժգոհություն չհայտնեց Փաշինյանը։ Կարծում եմ մեր պարոն վարչապետին իմ աշխատանքի մասին, ես իմ աշխատանքը ասաց, որ պետք է երկաթյա լինեն այս այդ գործողությունը, ոչ թե թավշյա։ Պարոն Սիպյան, այսինքն գուցե կարող է կանխել այս իրավիճակը, չեք կանխել, չգիտեմ, մի տեսակ նա հազարեց, որ ավելի ոչ լինեք, նախկինում այդպես չի եղել։ Ոստիկանությունը արել է ամեն ինչ օրենքի սահմաններում, ես չեմ բացառում, որ մեր գործողությունների մեջ լինեն փաստողումներ, ես չեմ բացառում, որ մեր գործողությունները ենթակային արժեքավոր են, և էլ ավելի այլ քայլերի դիմելու, բայց ընդհանուր առմամբ ոստիկանությունը իր առջև դրված պարտականությունը կատարում է։ Այդ դեպքում այդ ճռիկներն ինչպես են եղել, եթե կատարել եք ձեր պարտականությունները, Փաշինյանի ասած, այդ ճռիկներ, այդ սաբոտաժային վիճակը ինչպես են թույլ տվել, եթե ամեն տեղ կա օրենքի, հա, ասենք ասած, պահապանները կանգնած են, հսկում են, չգիտեմ, ես հապա նախկինում չենք հիշում, որ ազատության հրապարակում այդպես ճռիկներ անեին մեքենաներով։ Ոնե դուք ավելի շատ հիշում եք, կնշեք, որ դեպքն է, ինքս է միջամտել մի անգամ էլ ազատության հրապարակից 17-ը մեքենային ուղարկի կուգանային հրապարակ։ Այդ երբ կնշեք, նախորդ տարիներին օրը ժամը կներեք, չեմ արձանագրել և չեմ մտածել, որ կոնկրետ դուք այդ հարցը կտաք։ 17 մեքենա ազատության հրապարակ, դա մի դեպք եմ ասում, բայց ընդհանրապես շատ է եղել։ Եվ այսինքն դուք միևնույն է այս մեկ տարվա ընթացքում էլ ինչպես որ
Փաշինյանը կոնկրետ այսօր գիշերը եւս արձանագրությունն է կազմել։ Դրանք այդ սաբոտաժի ենթարկող սաբոտաժանող քաղաքացիներն են։ Չեմ կարծում, քաղաքացիներն են, ուղղակի մտածել են, որ կարող են կարող են մտնել ազատության հրապարակ։ Դուք բոլորը տեղեկացված եք, որ ներդրեցեք, լսեք։ Պարոն Փաշինյանը ասում էր, որ դրան կոնկրետ սաբոտաժի բառը ուրիշ ձև եմ ասում, բայց նպատակը, հա, այդ ապնդում կոնկրետ, դրան ուղղակի պատահական մարդ չէ։ Պահպանում է մուտքերը ճանապարհային ոստիկանության կարգախմբերի կողմից մինչև 24:00։ 24:00-ից հետո այդ վերակարգերը դուրս են գալիս եւ մտքերը ազատ են, չկա համապատասխան։ Մենք բազմիցս ունել ենք քաղաքական կրակական մարմիններ, որտիսի ապօրեն համապատասխան այնտեղ արքելապատիշներ, որտիսի մուտքը արքելի ազատ հրապարակ, բայց հաստորեն կան այնպիսի քաղաքացիներ, որ 12-24:00-ից հետո իրենց թույլ են տալիս մտնել ազատության հրապարակ, այսուհետև խստագույնը կփոխվի ինքնետեղը։ Պարոն Սիպյան, այսինքն սպասենք ձեզանի, ոստիկանությունից սպասենք երկաթյա կոշտ արձագանքներ այսուհետ գործողություններ։ Նախորդ անգամ երբ հարց ուղեցի նորանշանակ Վահե Ղազարյանի մասին, եկին ձորքի հրամանատար, դուք նշեցիք, որ ձեր տեսադաշտում վաղուց է մամուլը գրեց, որ նա Նիկոլ Փաշինյանի համադասարանին, այս արդյոք այս հանգամանքը կապ ունի նրա նշանակման հետ եւ ում խորթով եք նրան նշանակել եւ այսօր արդյոք կապ ունեն Ոչ, այդպիսի բան չկա, ես մամուլից եմ տեղեկացել այդ համադասարանցի լինելու հանգամանքը, իսկ մամուլից եմ տեղեկացել եւ տեղեկանալուց հետո չեմ էլ փորձել ճշտել, անհրաժեշտությունը չեմ տեսել, իսկ վարչապետին ես էի ներկայացրել, դե անցած տարի էի ներկայացրել։ Այսինքն որ իր համադասարանցի լինել վարչապետը կասեր, հա, ինչ որ ճիշտ է տեղեկությունը համատասխանությունը։ Պարոն Սիպյան, ինչի՞ թե քաղաքացիները, պարոն Սիպյան։ Ինչ, հիմա ո՞նց ճանաչեք։